Ես տուն եմ գնում, ինչ բերեմ հետս։ Ուրեմն բեր հաց, պարտադիր սև, կաթ, պարտադիր թարմ, միս, պարտադիր դիետիկ, ձու, պարտադիր տեղական և սև բրինձ, պարտադիր մարանիկ։ Սիրում եմ քեզ, բա դու։ Պարտադիր։ Ընտրյալ հատիկ, համի գաղտնիկ, մարանիկ։ Բարեցի սիրելի ուսուցիչ, Ահավասիկ Գրգին անգամ եթերում է Քարից Փափուկերուսի նախագիծը։ Այսօր միասին պատրաստելու ենք դաբագած կաղամար և դաբագած կարտոֆիլով աղցան։ Գնացինք։ Յուրաքանչյուր խոհարար ունի համեղ գերագրատեսակների պատրաստման իր գաղտնիկը, սակայն կա մեկ համընդհանուր չափանիշ, որը բոլոր պատրաստվող գերագրատեսակների ընդիր համի գրավականն է։ Դա փաղաթիչների բարձր որակն է։ Մարանիկ ընկերությունը սիրով ապահովում է այս կարևոր պայմանը՝ իր սպառողներին ներգայանալով միայն հատընդիր և բարձրագարկ արտադրանքով։ Լինելով Հայաստանյան պատենտավորված ծավալեղենի շուկայի առաջադարներից մեկը, արդեն ավելի քան 20 տարի Մարանիկ ընկերությունն առաջարկում է ծավալեղենի ավելի քան 40 և համեմունքների 80-ից ավելի դեսակներ, որոնցում արգա են ինչպես ավանդական համարվող, այնպես էլ եզակի և հազվագյուտ արտադրանքներ։ Շնորհիվ արտադրանքի բարձր որակի և որդեգրած աշխատանքային սկզբունքների, ընկերությունը ձեռք է բերել համազգային վստահություն և բարձր վարկանիշ։ Տապակած կաղամար։ Կաղամար 100 գրամ, ալյուր 6 ճաշի գտալ, հանքային ջուր 1/2 բաժակ, հավքիթ 1 հատ, սոդա 1 թեյ գտալ, բուսայու, աղ։ Կաղամարները ընդհանրապես լինում են օվկիանոսում, բայց Էգեյան և Սև ձովում էլ կան տեսակներ, որոնք կոչվում են կաղամարներ, ավելի փոքր չափսի են լինում, քան օվկիանոսների կաղամարները։ Այսօր միասին պատրաստելու ենք կաղամար, ինչպես ասեցի, ահավասիկ այսպես օղակ-օղակ կտրատած պատրաստել եմ, ինքը այսպես դոբրագի նման մի ձուկ է, որը 8 ոտքեր ունի և ընդհանրապես ըստ միջավայրի իր գույները փոխում է։ Օվկիանոսում ապրող տեսակները լինում են շատ մեծ, ամենամեծ չափսը կարող է լինել մինչև 18 մետր և քաշով 300 կիլոգրամ։ Մենք այսօր ոչ 18 մետրանոցը, ոչ էլ 300 կիլոգրամանոցը ունենք, այստեղ մի քանի հատ օղակ ունենք, հիմա ցույց տամ իրանց ոնց ենք տաբակելու։ Բայց մինչ կաղամարին անդրադառնալը, ուզում եմ կարտոֆիլի, աղցանի, կարտոֆիլները տաբակել։ Այստեղ տաբակը թող տաքանա, արդեն ձեթը պատրաստել եմ, մի քիչ աղ, մինչ ձեթը դականա, անցնենք թանցուկի պատրաստության։ Ուրեմն, կաղամարը պատրաստելու համար մեզ մի թանցուկ է պետք։ Այդ թանցուկի մեջ օգտագործելու ենք մի հատ ձու, մի քիչ հանգային ջուր, մի քիչ սոդա, շատ պետք չի այսքան բավական, սեբղբեղ, աղ, հիմա սա մի հատ հարել, ձուն, այսպես հարում ենք հանքային ջրով, ապա այստեղ ավելացնելու ենք ալյուր։ Արդեն իդեպ ուզում եմ ասեմ, որ մեր ձեթը այո պատրաստ է, կարող եմ կարտոֆիլները կցել այստեղ թող տաբակվեն, ես նոր ալյուրը ավելացնեմ։ Հիմա այստեղ ալյուրը ավելացնենք, ինչպես ասեցի, կաղամարները ըստ միջավայրի գույն են փոխում, և մեծ ձկնորսությունների ժամանակ, այսինքն մեծ ձկներ որսալու ժամանակ, ձկնորսները իրենց նաև օգտագործում են որպես կեր, ձկնորսական այդ կարթերին են հակցնում, որպեսի մեծ ձկներ կարողանան որսալ, և ընդհանրապես կաղամարները որսում ենք ոչ միայն ծննդագարկում օգտագործվող մթերքի համար, այլև թևորայքի արդատության ժամանակ
նաև օգտագործում են գաղամարից ինչ որ նյութեր։ Ինքը հագեցած է օմեգա 3-ով, ինչպես որ ձովային մթերքների մեծամասնությունը, գրեթե բոլորը։ Ահա վասի տանսուկը պատրաստ է, բայց առաջին հերթին պետք է կարտոֆիլը լավ դաբագվի, նոր անդրադառնանք, այսինքն տանսուկի մեջ լցնենք գաղամարները, որովհետև տանսուկի մեջ նետելուց հետո գաղամարները անմիջապես պետք է հանենք եւ դաբագենք։ Հիմա կարտոֆիլը միացնենք, լավ դաբագվեն։ Հիմա տանսուկը այսպես դնենք։ Աղցանի մեջ օգտագործելու ենք կարմիր բղբեղ, սկսենք կարմիր բղբեղը կտրտել։ Ըստ ցանկության, եթե ուզեք, կարող եք կարմիր բղբեղն էլ դաբագել, բայց քանի որ եւ գաղամարը եւ կարտոֆիլով աղցանը դաբագելու հիմքով է, շատ չեմ ուզում մնացած փաղաթիչները եփել կամ դաբագել։ Գիտեմ, որ հաջող բոլորիս դուր է գալիս դաբագած ուտեստներ, բայց ինչպես ասում եմ, չպետք է չարաշահենք դրանք։ Հիմա այդ իսկ պատճառով ես մնացած բոլոր փաղաթիչները, որ ավելացնելու եմ աղցանի մեջ, արդեն չեմ ուզում նույնիսկ եփել, թարմ եմ ուզում օգտվեմ։ Իդեպ ես կարմիր բղբեղ եմ օգտագործում, դուք կարող եք բղբեղների գույները եւ քանակը ավելացնել։ Կանաչիների տեսքով օգտագործելի եմ սամիտ, մաղդանոց եւ կանաչ սող, դուք կարող եք նաեւ ավելացնել կանաչիները։ Այսպես, արդեն սա էլ պատրաստ է, կարտոֆիլն էլ համարյա թե տաբակվել է։ Այո։ Կհանդիպենք մի փոքր անց։ Տապակած կաղամար պատրաստման եղանակը։ Ալյուրը, հանքային ջուրը, հավկիթը եւ սոդան իրար խառնել։ Ապա կաղամարները օղակ-օղակ կտրատել եւ այս խառնուրդի մեջ թաթախել ու անմիջապես առատ բուսայուղի մեջ տապակել։ Սիրով դեղեկացնում ենք, որ մեր գործընկերն է Թամարա ընկերությունը, որն ունի ավելի քան 30 տարվա պատմություն։ Թամարա ընկերությունը արդատրում եւ իր հավատարիմ սպառողին է ներկայացնում անարատ հունքից պատրաստված կատնամթերքի, բաղբաղակի, անուշահամ հրուշագեղենի եւ սարեցված կիսաֆաբրիկատների 120-ից ավել ապրանքատեսակներ, որոնց համալրումը նոր տեսականիով միշտ շարունակվում է։ Թամարա ընկերության արդատրանքի եւ հաջողության գաղտնիքը իր նվիրված եւ պրոֆեսիոնալ անձնակազմն է։ Թամարա, վայելեք քերակույն հաճույք։ Տապակած կարտոֆիլով աղցան։ Կարտոֆիլ 4 հատ, կարմիր բղբեղ 1 հատ, կանաչ սող 1/2 կապ, մաղանդանոս 1/2 կապ, քիմիոն, կարմիր բղբեղ, ձկան համեմունք, սև բղբեղ, աղ։ Ահավասի կրկին անգամ ընդմիջեցի եւ իմ ընդմիջումների ժամանակ ինչպես միշտ այսօր ճաշակեցի բգլիկ ըմբելի յոգուրտի թամարայի եւ առույգ եւ էներգիայով լի եդեն վերադարձել։ Հիմա պատրաստելի են կաղամարը, արդեն կարտոֆիլը տաբագվեց, այստեղ ուզում եմ ավելացնել բոլոր այս մնացած փաղաթիչները, կարմիր բղբեղ, սող, թարմ կանաչ եւ մաղդանոսը։ Ու ինչպես ասեցի, սամիտ։ Աղցանին վերջում նորից կանդրադառնանք եւ հիմա անցնենք կաղամարի պատրաստության։ Ուրեմն տանցրուկը միած ստուգ եմ, եթե ալյուր հարկավոր է, մի քիչ ալյուր կարող եմ ավելացնել։ Այս մի փոքր ավելացնենք։ Ինքը պետք է լինի բինտ, որպեսզի կաղամարի վրա մնա։ Կաղամարն էլ հիմա տաբակելու եմ։ Ահավասի այսպես։ Այս սալդի հավստա։ Ուրեմն ձեթը միացնենք, արդեն դակ է, որտեղ կարտոֆիլ եմ տաբակել։ Կաղամարները այսպես թաթախում ենք։ Պատարակով վերցնենք, որ ավելի հեշտ լինի։ Եվ գցում ենք ձեթի մեջ։ Այսպես հերթով։ Ամբողջության պետք է գաղամարը թանցրուկով բադվի, որպեսի սիրունել երևա։ Նույն ձևով կարող եք պատրաստել, ի դեպ, սոխի օղակներ,
բայց այդտեղ արդեն հարկավոր չէ հանքային ջուրը։ Այդտեղ միայն ալյուր ձու կարող եք խառնել եւ այսպես սոխի օղակներ կարող եք պատրաստել, մի օր անպայման միասին եք պատրաստենք։ Ահա մասիկ այսպես։ Հերթով եմ անում, որովհետեւ բոլորը իրար հետ որ խառնեն, կարող է կաղամարներից ոմանք իրանց վրա թանցուկ չվերցնեն, ու տեսքը սիրուն չլինի։ Եվ տեսքը եւ որպես փաղաթրատոմս պետք է անպայման այս թանցուկով ծածկված լինի, այդ իսկ պատճառով հադիկ-հադիկ եմ անում։ Գումեն չիմքիդի ճահիր քարինը մանի իսկ գումեն չիմքիդի ճահիր քարինը մանի դեսնողին մեջում գուշինի Leylu didarin mani Esnohin mecdum guşini Leylu didarin mani Aşkarumız imandunis Be murvatis murvatunis Աշխարումս իմնդունիս, բե մուրվատիս մուրվատչունիս, բրոշնիրըտ նաբատունիս, խանդուշակարինը մանիս, բրոշնիրըտ նաբատունիս, Handu şakarin manis. Gandhi Bank cevap veriyor. Tapakat kartofilo vaktan patrasma yeganaga. Kartofile kolor kolor şertatel apa tapake. Karmir pakpeka magadanos nok anaç soha katratel. Avelasnel bolur hame muknere u kartofili veratsanel. Maranik engerutyun narachargume harmaravet patetavorman partsagak kakao. Որը յուրահատուկ համ եւ փուլ գահաղորդի յուրաքանչյուր թխվածքի եւ ըմբելիքի։ Ուրեմն գաղամանները դավակվեցին, արդեն կարող եմ այսպես մաբուսման ամանի մեջ շարել։ Այստեղ ընդամենը ավելացնելու եմ խոշոր ծովի աղ եւ կողքին ուզում եմ լիմոնի հյութով մատուցել, այդ պատճառով լիմոնի հյութ եմ դնելու։ Շորակ կոխկա լիմոնի հյութ սա մեր կաղամաններն են հիմա ինչպես ասեցի անդրադառնանք աղցանին մի հատ այսպես խառնենք եւ այստեղ ավելացնելու եմ մարանիկի հարուստ համեմունքների տարագից Սգան համեմունք Եվ քեմիոն Ահա, եւս երկու համեմունք, որոնք իմ սիրելիներն են, մարանիկի հարուստ տարագի եւ իմ սեղանի ամենեն շատ օգտագործվող երկու բղբեղները, սև եւ կարմիր։ Ահա, վասիկ աղցանն է պատրաստ է։ Մատուցման ափսեի մեջ այսպես սա մի քիչ սիրում է ոչ այսպես ձևավորված իրավիճակ, սենց լցնել եմ ուզում։ Այս սենց սիրում է։ Մեկ-մեկ պետք չի ուտեսները տասավորել, ձևավորել, ահա սա այդ ուտեսներից մեկն է, որ սենց շատ ավելի սիրում է։ Եվ կարող ենք հայտարարել պատրաստ ենք մատուցել։
Ահա վասիկ այսօր էլ այսպես։ Այսօր մի քիչ չարություն արեցինք, երկու դեսնել պատրաստեցինք տաբագած, բայց ոչինչ, ինչպես միշտ ասեցի, մեկ-մեկ մեր սիրտը ուզում է տաբագած ուտելիքներից օգտվել, բայց առանց չարաշահելու կարող ենք այդպիսի բաներ պատրաստել, ինչպես ասեցի։ Պատրաստեցինք կաղամար եւ պատրաստեցինք տաբագած կարտոֆիլով աղցան։ Ուրեմն, ինչպես միշտ ասում եմ, առողջ եղեք, առողջ ծնվեք, բարյախորժակ կհանդիպենք։ Ընտրյալ հատիկ, համի գաղտնիկ, մարանիկ։